պետք է փակագծից դուրս բերել ամենամեծ ընդհանուր բաժանարարը։ Եկեք այստեղ առանձին գրենք, ունենք 4 անգամ x-ի 4 աստիճան անգամ y, եւ եկեք սա վերլուծենք արտադրիչների։ Սա հավասար կլինի, թե 4-ը իր մեջ պարունակում է 2 պարզ արտադրիչ, եւ դրանք երկուսն էլ հավասար են 2-ի, կգրենք 2 անգամ 2, x-ի 4 աստիճանը հավասար է x անգամ x անգամ x անգամ x, եւ այստեղ պետք է բազմը պատկել այս մեկ հատ y-ով։ Ահա այսպես։ Եկեք այստեղ նաեւ վերլուծենք մեր 8 անգամ x խորանարդ y-ը, բայց պահենք գույների ներդաշնակությունը, x-ի խորանարդ y, դե 8-ը վերլուծելով կստանանք 2 անգամ 2 անգամ 2, x-ի խորանարդը վերլուծելով կստանանք x անգամ x անգամ x, եւ այստեղ ունենք մեկ հատ y, եւ այժմ որպեսզի փակագծից դուրս բերենք ամենամեծ ընդհանուր բաժանարարը, եկեք հասկանանք, թե այս երկուսի վերլուծությունների մեջ որոնք են կրկնվում։ Այստեղ նկատենք, որ ահա այստեղ ունենք 2 անգամ 2, եւ այստեղ եւս ունենք, հետեւաբար սա կլինի մեր ընդհանուր բաժանարարի մեջ, ահա այստեղ ունենք 3 հատ x, այստեղ նույնպես, եւ ունենք 1 հատ y, եւ այստեղ նույնպես, եւ այսպիսով կստանանք, որ մեր ընդհանուր բաժանարարը հավասար է 4 անգամ x խորանարդ անգամ y, եւ այժմ օգտվելով բաշխական կանոնից, մենք պարզապես պետք է փակագծի ներսում այս յուրաքանչյուր մի անդամը բաժանենք մեր ընդհանուր բաժանարարին, այսինքն այստեղ կունենանք 4 անգամ x-ի 4 աստիճան անգամ y-ը բաժանած 4 անգամ x-ի խորանարդ անգամ y-ի, եւ պետք է գումարել 8 անգամ x-ի խորանարդ անգամ y-ը բաժանած 4 անգամ x-ի խորանարդ անգամ y։ Այստեղ փակենք փակագիծը եւ եկեք կատարենք մեր կրճատումները։ Այս 4-ը կկրճատվեն, x-ի 4 աստիճանը կկրճատենք x-ի խորանարդի հետ, եւ այստեղ մեզ կմնա միայն x-ի 1 աստիճան, y-ը կկրճատենք այս y-ի հետ, 8-ը 4-ով կրճատելու արդյունքում այստեղ կունենանք 2, կկրճատվեն x-ի խորանարդերը եւ y-ները, եւ արդյունքում կստանանք, որ մեր այս բազմանդամը վերլուծվում է ահա այսպես 4 անգամ x-ի խորանարդ անգամ y, եւ փակագծում մենք ունենում ենք x-ին գումարած 2։ Մեկ այլ եղանակ եւս կա, թե ինչպես կարող ենք հասկանալ, թե ինչ կունենանք մեր փակագծի ներսում, դա այստեղ տեսեք, որ այս վերլուծության մեջ ազատ է մնացել միայն x-ը, եւ դա ահա մեր առաջին գրվածն է, իսկ այստեղ մենակ է մնացել միայն 2-ը, եւ դա մեր երկրորդ գրածն է, բայց մենք հաճախ այսքան երկար չենք կատարի։ Մենք ուղղակի մեր մտքում կհաշվենք, թե որն է 4-ի եւ 8-ի ամենամեծ ընդհանուր բաժանարարը, եւ դա 4-ն է։ Մենք կհաշվենք, թե որն է x-ի 4 աստիճանի եւ x-ի խորանարդի ամենամեծ ընդհանուր բաժանարարը, եւ դա x-ի խորանարդն է։ Եվ այստեղ տեսնում ենք, որ y-ները նույն աստիճանով են, եւ հետեւաբար դրանց ամենամեծ ընդհանուր բաժանարարը հենց կլինի y-ը, եւ այստեղ կունենանք y։ Իսկ արդեն փակագծի ներսում նույն սկզբունքով այստեղ կբաժանենք եւ կստանանք x գումարած 2, եւ վերջ։